Կոռուպցիայի դեմ պայքարող Նոր Հայաստանի մայրաքաղաքի իշխանությունը մեղադրում են կոռուպցիոն գործարքների համար։ Երևանի ապականուն դիմադիր անդամ ուղիղ եթերում խոսել է կամազների իր բացահայտածներից։ 5842 քառակուսի մետր ինքնական շինություն օրինականացվել է այն 3 աղպատար կամազների դիմաց, ինչը տվել է Alexand Holding ընկերությունը քաղաքապետարանին։ Այս ընկերության անունը առաջին անգամ չէ շոշափվում կամազների նվիրատվության աղմուկոտ թեմայում։ Ընկերությունը կապում են Սամվել Ալեքսանյանի հետ, որը 3 կտրուկ հերքում էր քաղաքապետարանի մամուլի խոսնակը։ Քաղաքային գործող իշխանությունը կարող է հայտարարություն անել այս կամ այն բանը վերագրել այս կամ այն անձին միայն փաստաթղթի հիման վրա։ Alexand Holding ընկերությունը պետական ռեգիստրում գրանցված է որպես հիմնադիր սեփականատեր մի անձ, որի անունը Սամվել Ալեքսանյան չէ։ Ամեն դեպքում Խաժակյանը փաստաթղթերում գտել է Օհանովի 15/1 հասցեն ու Սամվել Ալեքսանյանի կնոջ անունը։ Նրան պատկանող ինքնակամ շինությունը ըստ Խաժակյանի օրինականացվել է այն ժամանակ, երբ քաղաքապետարանը նվեր է ստացել աղպատար մեքենաները, ու այդ փաստաթղթի տակ հայտնվել է Մարությանի ստորագրությունը նրա արձակուրդի օրերին։ Ինչու էր Աչա Սարգսյանը չի ստորագրել, որովհետև կարծում եմ, տեսնելով որ շուրջ 6 հեկտար տարածք ինքնական օրինականացվում է այդպիսի գործարքի դիմաց, հրաժարվել է ստորագրել և ստիպված քաղաքապետի փոխարեն ստորագրվել է այս փաստաթուղթը, կրկնում եմ, իր արձակուրդ եղած ժամանակահատվածում։ Երեք հատ կամազ մագնիշի աղպատար էլ քաղաքապետարանը ստացել է գործարար նախկին պատգամավոր Սամվել Ալեքսանյանի հորեղբոր որդու Հրաչյա Շարոյանի Alexand Holding ընկերությունից։ Վերջինս գրանցված է Մալաթյա Սեբաստիա Օհանովի փողոց 15/1 հասցեում, որտեղ գտնվում է նաև Երևան Սիթի սուպերմարկետների ցանցի գլխամասային գրասենյակը։ Հետքեմ կայքի այս հոդվածն էլ երեք հաստատել էր, որ քաղաքապետարանին կամազներ նվիրած ընկերությունների անունները կապված են ներկա ու նախկին իշխանությունների հետ։ Օրինակ ԱԱՑ քնչական դեպարտամենտի պետ Արթուր Աղաջանյանի կնոջ, տրանսպորտի և կապի նախարարի նախկին տեղակալ Հրանտ Բեգլարյանի, որոնք նվերներից հետո շին թույլտվություն են ստացել ու չկատարած հարկային պարտավորությունից ազատվել։ Եվ այս գործելավոճը քաղաքապետարանի կողմից, երբ ես ասում եմ կոռուպցիոն բնույթի է, երևի ավելի պարզ պետք է ասեմ, որ սա բացահայտ կոռուպցիա է։ Իրեն կոռուպցիայի համար մեղադրելու մասի Մարությանը արձակուրդում կիմանա։ Նա երեք շաբաթյա հանգստից հետո կրկին արձակուրդ է գնացել ըստ մամուլի լարված ու անհանգիստ։ Լիլիթ Սարգսյան, Հայլուր։